Ամեն տարի 4-րդ ամսվա 4-րդ շաբաթվա 4-րդ օրը աշխարհը նշում է ՏՀՏ ոլորտի աղջիկների ու կանանց միջազգային օրը։ Հայկական ՏՏ համայնքը արդեն հասկացել է, տեխնոլոգիաներին անհրաժեշտ է կանացի հոգատարություն։ Մուտքը միայն աղջիկների համար ամերիկյան համալսարանի դահլիճում այսօր միայն գեղեցիկ սերն է։ Նարինեն կանայք և ՏՏ հասարակություն կազմակերպության տնօրենն է։ Սեփական փորձով գիտի կանայք աշխատասեր են։ Առանձնացրել է հայկական ՏՏ ոլորտի լավագույն գործունյականանց՝ բիզնես լեդիներին։ Նեղանալ չկա։ Ցուցակում 3-ն են՝ Microsoft Innovation կենտրոնի տնօրեն Եվա Հյուսյանը, հայկական վիրտուալ համալսարանից Աննա Ենգիբարյանը, իսկ առաջին հորիզոնականում Թումո ստեղծարար տեխնոլոգիաների տնօրեն Մարիլու Փափազյանն է։ Մարիլու Փափազյանը, որը ունի մի քանի մասնագիտություններ նույնիսկ, ու շատ կարելի ասել, նա բավականին լավ կարող է օրինակ ծառայել։ Այն, որ կանայք ավելի նպատակասլաց ու պայքարող են, նկատել է նաև Արփինեն։ Նա գիգ հայուհիներից մեկն է, ասում է, որ վերջին տարիներին կանանց ներգրավվածությունը ոլորտում մեծանում է։ Մրցակցությունը մեծ է կանանց համար, համարդկանց միջավայրում աշխատելու, նրանք շատ ավելի լուրջ են մոտենում հարցին ու շատ ավելի շատ են պայքարում ինչ-որ բան հասնելու համար։ Ֆորումն այս տարի ինլայնվել էր։ Օնլայն կապով դրան հետևում էին նաև հանրապետության տարբեր դպրոցների ավագ դասարանի աշակերտները։ Այս տարի էլ ՏՀՏ ֆորումին կրտսերները լսեցին ավագ սերնդին ու ծանոթացան նրանց փորձին։ Հայկու Հիասատիրան, Արմեն Շահոյան, Արմնյոս։